Բալուշիելի բարեկամներ, բարի լույս, սիրելի հերոստադիտողներ, Ֆորտունա լոռի մարզային հերոստանգերության բաց սենյակի տաղավարից եւս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս եւ մաղթում բարի ու ժպիտներով լի օր։ Բարի լույս, Ասիա։ Բարի լույս, Սեվակ, վերջապես։ Ես նույնպես բարի օր եմ մաղթում բոլորիդ եւ ասում ենք, որ այսօր փետրվարի 10-ն է, օրը չորեքշաբթի։ Այո, եւ որքան է զարմանալի լինի, սիրելի բարեկամներ, հենց 1636 թվականի փետրվարի 10-ին է հայտնվել Արթուկի մասին առաջին վավերագրական հիշատակը։ Այո, եւ հիշատակություններ են գալիս մեր թվարկությունից առաջ 4 դարում հին Հունաստանում, այնտեղ կիրառվել են գրտնակաձև մետաղներ, որոնք տակացվել են ածուխի վրա, այնուհետեւ առաջ է եկել նաեւ հենց ածուխի վրա տակացված թավաներ, օգտագործել են այդպես Արթուկի փոխարեն։ Շատ տարօրինակ սկսեցինք այսօրվա մեր եթերը, չգիտես ինչպես միանգամից Արթուկային տրամադրությամբ, ինչև է սիրելի բարեկամներ, Արթուկի մասին առաջին հիշատակումը իդեպ հանդիպում է Ցարական պալատի ծախսերի գրքում, գրառումը թվագրված է 1636 թվականի փետրվարի 10-ին, իդեպ այն մոնոլիթ էր եւ կշռում է շուրջ 10 կիլոգրամ եւ այդ արթուկի արժեքը եղել է 5 ալթին։ Իսկ 10-րդ դարում կիրառության են եկել արդեն այն մեզ հայտնի արթուկները, որոնց մեջ լցնում էին ածուխները, այնուհետև գազի բալոնները խողովակով միացնում էին արթուկին եւ այդպես էին կիրառում, իսկ հետո առաջ է գալիս կերոսոնային լամպեր հիշեցնող արթուկները, որոնք աշխատում էին ինչով, Սեվակ, սպիրտով աշխատում։ Սակայն սպիրտի չեն կարողանում հայթայթել սպիրտ, այդ իսկ պատճառով այդ ձևը երկար չապրեց։ Ինձ թվում է կանայք սպիրտը թաքուն խմում էին։ Հնարավոր է։ Թաքուն են, այն մարդ չկա, վրաս արթուկով խմում են այդ սպիրտը։ Եվ որքան էլ հետաքրքիր լինի եւ զարմանալի, եւ բավականին երկար ժամանակ արթուկը անհասանելի է եղել շատ-շատերին, այն համարվել է ճոխություն կենցաղում, եւ միայն իդեպ քո նշած սպիրտային արթուկը այն ժամանակ արժեցել է 1 ոչխարի հոտ։ Նման 1 սպիրտային արթուկ ունենալու համար պետք է մարդիկ 1 ոչխարի հոտ նվիրեին, որպեսզի իրենց այդ արթուկը տային։ Եվ իհարկե դրանից հետո, էլեկտրականության հայտնաբերումից հետո արդեն այն աստիճանաբար սկսեց ավելի լայն տարածում ունենալ, եւ այսօր չկա այդպիսի մի տուն, այդպիսի մի տնտեսություն, որտեղ արթուկ չլինի։ Այո, օրինակ, եթե մինչեւ հիմա կիրառության մեջ լիներ այդ ածուխով արթուկները, քանի որ նրանք շատ ծանր են, օրինակ ես կհրաժարվեի արթուկ անելուց, քանի որ հիմա էլ անգամ տոկով արթուկները բավականին ծանր են։ Հիշում ես դեպք, երբ որ մենք միասին գնացինք խանութ արթուկ գնելու, երբ ես վաճառողուն ասում էի, որ ինձ ցույց տվեք ամենաթեթև արթուկը։ Իսկ նրանք ինձ, դու չես ծնվել 70-ական, 80-ական թվականներին։ Իսկ նրանք ինձ համոզում էին, որ Իրանի, որովհետև լվացք կամել այն ժամանակ շատ ծանր գործ էր։ Այո, ինչևէ, ես գտա շատ թեթև արթուկ, բերեցի տուն եւ այն համալրեց իմ տիկնիկների շարքերում։ Այո, այդ արթուկը այս չափի էր, սիրելի բարեկամներ, եւ այն երբեք այդպես էլ չօգտագործվեց։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, նշենք, որ բավականին կարևոր առարկա է այն այսօր մեր կենցաղում, մեր կյանքում, եւ նաեւ կա արթուկի երկու տեսակ, ես ուզում եմ ընդգծել, մեկը դա հագուստ արթուկելու համար է, կտորեն, եւ մյուսը գլուխ արթուկելու համար է, սիրելի բարեկամներ, գլխի արթուկներ ամենտեղ չեք ճարի։ Ինչևէ, այսքանով ավարտենք մեր արթուկային թեման եւ կարճատև դադարից հետո կվերադառնանք, սիրելի բարեկամներ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, վերադառնում ենք տաղավար եւ նորից բոլորիդ ասում բարի լույս, ովքեր հենց նոր են միացել մեզ, եւ բավականին հետաքրքիր եւ կիրառվող, հատկապես տղամարդկանց կողմից եւ մեր բարեկամ երկրներից մեկի ամբողջ բնակության կողմից շատ կիրառվող մի խմիչքի մասին հիմա պիտի խոսենք, սիրելի բարեկամներ, եւ հատկապես պիտի խոսենք այդ խմիչքի անսպասելի կիրառումներից, քանի որ մենք բոլորս օղու մասին է խոսքը, մենք բոլորս օղին գիտենք մեկ ձև կիրառելու, դա և կենաց ասել եւ
խմել։ Ոչ միայն, եւ գրիպի դեպքում, հիվանդության դեպքում սոխի հետ կտրում։ Դե դա այդքան էլ տարածված չէ, ամենայն դեպս ամբողջ աշխարհում, եթե ցույց ես տալի օղի, բոլորը պատկերացնում են։ Այնուամենայնիվ, մի բան ասենք, մի բաժակ խմենք։ Բայց սիրելի բարեկամներ, այն բացի այն, որ հնագույն ալկոհոլային խմիչք է, եւ իր ավանդական կիրառումից բացի, սիրելի բարեկամներ, այն ունի բավականին լավ հրաշալի անտիսեպտիկ, ճարպերի լուծիչ եւ կոնսերվանտ, սիրելի բարեկամներ, այնպես որ դա կարող է իրենից նաեւ կոնսերվանտ ներկայացնել։ Պետք է իմանանք, նաև հիմա մենք ձեզ կներկայացնենք մի քանի հետաքրքիր եւ ոչ տարածված ու տարօրինակ օգտագործման ձև օղու վերաբերյալ։ Օրինակ, եթե ձեզ հարկավոր է մաքրել թանկարժեք քարերով զարդեր, ապա 5 րոպեով զարդը դրեք օղով լի բաժակի մեջ եւ 5 րոպե հետո հանեք այն, լվացեք ջրով եւ մաքրեք փափուկ կտորով եւ կտեսնեք, որ ձեր զարդը կսկսի պսպղալ։ Սիրելի բարեկամներ, մենք շատ հաճախ վնասվածքների դեպքում օգտագործում ենք լեկոպլաստներ, բժշկական, եւ նրանք շատ հաճախ նաեւ հետք են թողնում մեր մարմնի, մեր մաշկի վրա։ Այս պարագայում ընդամենը պետք է վերցնել բամբակը, թրջել օղու մեջ եւ դնել այդ պլաստիկի վրա։ Ընդամենը կարճ ժամանակում ալկոհոլը ուղակի լուծում է այդ կպչող շերտը եւ դուք կարողանում եք այն հանել առանց ցավեցնելու։ Իսկ եթե ուղևորվում եք ծով, չմոռանաք ձեզ հետ վերցնել օղի, քանի որ եթե ձեզ հանկարծակի կծի մեդուզան, օղով կոմպրեքսները կմեղմացնեն ցավը, բայց դա չի նշանակում, որ չպետք է դիմել բժշկի օգնության։ Եվ իհարկե ակնոցների ապակիները հարգելի հեռուստադիտողներ, մաքրելու համար կտորը ընդամենը մի թեթե պետք է թաթախել օղու մեջ եւ դրանով մաքրել ապակիները։ Արդյունքում ապակիները ոչ միայն լավ մաքրվում են, այլ նաեւ մանրէազերծվում։ Հենց ապակիները, այլ տնային տնտեսուհիներին նույնպես կհետաքրքրի այս փաստը, որ եթե լվանում եք ապակիները, ապա պետք է ջրի մեջ խառնել մի փոքր օղի եւ լվանումից հետո կտեսնեք, որ ապակին կսկսի պսպղալ։ Իհարկե սա հետաքրքրի կանանց, բայց ես կարծում եմ նաև մեր հաջորդ նյութը, տեսանյութը նույնպես կհետաքրքրի մեր հեռուստադիտող կանանց եւ աղջիկներին։ Վարսահարդարման մասին այժմ նյութ կդիտենք, սիրելի բարեկամներ, եւ կրկին կվերադառնանք տաղավար, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ընթացքը բացենյակի տաղավարից եւ եւս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր այս պահին հենց նոր միացան մեզ Fortuna Lorry մարզային հեռուստաընկերության եթերում, արդեն պատրաստ լինի են սուրճը կամ թեյը եւ ուզում են տեսնել, թե ինչից ենք մենք խոսում։ Կան մարդիկ, ովքեր պատրաստ են իրենց օղին։ Այո, իսկ ովքեր մինչև այս վարսահարդարման դատարանը ներկեն, իրենք արդեն օղին էին կարծում են պատրաստել։ Իզուր չէ կարել, մենք շարունակում ենք օղու թեմաց, երի բարեկամ։ Եվ այսպես, եթե ցանկանում եք, որ ձեր ծաղիկները երկար դիմանան, ապա ծաղկամանի ջրի մեջ լցնում եք մի փոքր օղի եւ շաքարավազ։ Ալկոհոլը կվերացնի ջրի մեջ եղած մանրեները, իսկ շաքարը սնունդ կհանդիսանա ծաղիկների համար։ Սա իհարկե չի նշանակում, որ պետք է ամբողջ ծաղկամանը լցնել օղիով, սիրելի բարեկամներ, թե չէ մի քիչ հետո կարող է տեսնել, որ ձեր տան ծաղկամանը ճոճվելով պատից պատ խփվելով մանը գալիս տան մեջ եւ երգում։ Ինչևէ, եթե հոգնել եք պայքարել մոլախոտերի դեմ, սա հատկապես այն մարդկանց, ովքեր նաեւ հող են մշակում եւ առիթ է լինում հաճախակի շփվել մոլախոտերի հետ, սիրելի բարեկամներ, նրանք կարող են օգտվել այս միջոցից։ Իրար եք խառնում 30 մլգ օղին, մի քանի կաթիլ աման լվանալու հեղուկը եւ երկու բաժակ ջուր, այն լցնում եք այս լուծույթի հեղուկացրիչի մեջ, այսինքն որևէ հարմար տարայի մեջ, որը կարողանում է ցրել հեղուկը, եւ ուղղակի այն ցողում եք մոլախոտերի վրա, այդպիսով ազատվելով անցանկալի մոլախոտերից։ Օրինակ նոր իրերի վրա շատ դժվար են փոխվում պիտակները, գնապիտակները, դրա համար պետք է պիտակ բամբակի օգնությամբ թրջել եւ փոկել։ Փոկելուց հետո պետք է ուղղակի ջրով լվանալ եւ կտեսնենք, որ ոչ մի հետք չի մնացել։ Եվ իհարկե սա եւս կհետաքրքրի բոլոր այն կանանց եւ աղջիկներին, ովքեր սիրում են խոհանոցում ժամանակ անցկացնել եւ սիրում են համեղ թխված կաբլիտներ պատրաստել։ Խմորի մեջ ավելացնում եք մի քանի կաթիլ օղի եւ ձեր բլիթներն ու կարկանդակները ավելի փարթամ եւ կարմրաթուշ տեսք են ստանում։
Միջատներից ազատվելու համար հաճախ օգնում է նրանց հավաքատեղիում օղի թողել։ Երևի հարբում են։ Եվ իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն ոտքերի տհաճ հոտի խնդիր, երբ ոտքերը դնում են ջրի մեջ, այդ ջրի մեջ ընդամենը մի փոքր օղի են ավելացնում, և արդյունքը իհարկե նույնն է, օղին սպանում է բոլոր մարեները, և արդյունքում նաև ազատվում եք այդ տհաճ հոտից։ Այսքանը այս պահին օղու մասով, սիրելի բարեկամներ, ինչևէ Եթերը փոխանցենք, եթերի ընթացքը փոխանցեք Անին և վերադառնանք տեղավար։ Այո, իսկ ովքեր բաժակները պատրաստել էին, Անուշ լինի, ինչ որ խմում եք, մենք էլ միանում ենք ձեզ, և կարճատև դաթարից հետո կվերադառնանք տեղավար։ Ողջույն։ 1990 թվականի մարտին աշխարհի բոլոր էկրաններին բարձրացավ Մոխրոտիկը Լոս Անջելոսից պատմությունը։ Խոսքը ռոմանտիկ Սիրունիկը ֆիլմի մասին է, որը սահմանեց բոլոր հնարավոր և անհնար ռեկորդները։ Սիրունիկ ֆիլմը սիրվեց իր հեքիաթային պատմության և դյութիչ տեսարանների շնորհիվ։ Իսկ ինչու մենք այսօր հիշեցինք հենց Սիրունիկը ֆիլմը, կասեք դուք։ Մեզ նրա մասին հիշեցրեց հենց ինքը Ռիչարդ Գիրը Facebook-յան էջում իր արված հայտարարությամբ։ Եվ մինչ ամերիկյան կինոակադեմիայում զբաղված են Օսկարը բոյկոտել թե չբոյկոտելու շուրջ հարցերի մասին, մենք այսօր կհիշենք Սիրունիկը ֆիլմը, ինչպես նաև կիմանանք հենց այդ հայտարարությունը ինչու ներկայանում։ Մենք մտորում ենք Սիրունիկի սինգվլի մասին, բայց քանի որ վստահ չենք, ընտրությունը թողնում ենք երկրպագուներին։ Եթե այս գրությունը 1 միլիոն լայք հավաքի, ապա հաշվի կառնենք դա, գրում է Ռիչարդ Գիրը Facebook-յան իր էջում, ինչպես նաև հավելում է, որ ինքը նորեկ է և բոլորին առաջարկում է բաժանորդագրվել իր էջին։ Եվ ինչ է կարծում, որքան լայք է հավաքել այս գրությունը։ Դե իհարկե 1 միլիոն և ավելի, և ընդամենը 14 ժամվա ընթացքում։ Այսպիսով երկրպագուները քվեարկել են գիրի առաջարկով, քվեարկել են 1990-ական թվականներին հայտնի ֆիլմի շարունակության օգտին։ Դերասանը իր Facebook-յան գրառմանը ավելացրել է նաև 2015 թվականին ֆիլմի 25-ամյակի արթիվ Today Show հեռուստաշոուի ժամանակ արված իր և Ջուլիա Ռոբերտսի նկարը։ Շոուին ներկա են եղել ոչ միայն հայտնի և սիրված դերասանները, ասել է թե 65-ամյա Ռիչարդ Գիրը և 47-ամյա Ջուլիա Ռոբերտսը, այլ նաև ֆիլմի ռեժիսորը 80-ամյա Գարի Մարշալը։ Դերասանները և նկարահանող խումբը ուրախ են եղել միմյանց տեսնելու համար և սկսել են պատմել զվարճալի դեպքեր ֆիլմի նկարահանման հրապարակի։ Քանի որ մենք ոչ պակաս ուրախ ենք, որ ունենք հնարավորություն տեսնելու այդ գեղեցիկ և ռոմանտիկ ֆիլմը, ապա տեսնենք, թե ինչ հետաքրքիր դեպքեր կան կապված Սիրունիկի նկարահանման հետ։ Սիրունիկը ֆիլմը հոլիվուդյան դասական ֆիլմերից է, և այն համարվում է բոլոր ժամանակների ամենասիրված ֆիլմերից մեկը։ Արդեն իսկ այն ժամանակ հայտնի դերասան Ռիչարդ Գիրի կողքին հանդես է գալիս մի նոր և գեղեցիկ դերասանուհի՝ Ջուլիա Ռոբերտսը, ում համար այս ֆիլմը մեկընմիջ դառնում է այցեքարտ։ Միլիարդատիրոջ և ամենավաճառի մասին պատմող այս ֆիլմում Վիվիանին կերպարանավորած Ջուլիա Ռոբերտսը պրեմիերայի հաջորդ օրն իսկ արդեն հանրահայտ էր։ Պարզվում է, որ Գարի Մարշալը բոլորովին էլ մտադիր չի եղել նկարահանել ֆիլմ գեղեցիկ սիրո պատմության մասին, այլ ցանկացել է նկարահանել թմրանյութերի և մարմնավաճառության մասին ֆիլմ, որը պետք է կոչվեր ոչ թե Սիրունիկը, այլ 3000, ի նկատի ունենալով հենց այն գումարը, որը Էդվարդը առաջարկում է Վիվիանին նրա հետ մի քանի օր անցկացնելու համար։ Եվ իհարկե ֆիլմում նախատեսված չի եղել երջանիկ ավարտ։ Ջուլիա Ռոբերտսը պատմել է, որ ֆիլմի վերջում Էդվարդը ի հերոսուհուն պետք է դուրս գցեր մեքենայից և նրա կողմը նետեր փողերը, և թղթադրամները պետք է ծածկեին ասֆալտը։ Սակայն, ինչպես պատմում են ֆիլմի ստեղծողները, Ռիչարդ Գիրի և Ջուլիա Ռոբերտսի միջև այնպիսի քիմիայի առաջացել նկարահանման հրապարակում, որ նրանց հերոսների պատմությունը չէր կարող նման ոչ ռոմանտիկ ավարտ ունենալ։ Я люблю тебя. Վիվիանի դերը նախ և առաջ առաջարկել են Մորի Ռինգոլդին, Սանդրա Բալեկին, Վալերի Գոլինոին և այլոց, բայց նրանք մերժել են դերը, քանի որ չէին ցանկանում խաղալ մարմնավաճառի կերպար։ Մյուս դերասանուհիներին ռեժիսորն ինքն է համարվել չափազանց երիտասարդ, և արդյունքում հաղթել է Ջուլիա Ռոբերտսը։
Ռիչարդ Գիրը եւս դիմակայեց մրցակցությանը Էդվարդ Լյուիսի դերակատարման համար։ Նախ եւ առաջ այս դերը առաջարկված է եղել Բերտ Ռայնոլդսին, ով հետագայում ֆիլմի մեծ հաջողությունից հետո զղջացել է, որ հրաժարվել է այս դերից։ Սակայն Բերտը միակ թեկնածուն չի եղել, փորձերին մասնակցել է նաև Ալ Պաչինոն, ով հետագայում հրաժարվել է ֆիլմի մեջ նկարահանվելուց։ Նույնքերպ են վարվել նաև Ալբերտ Բրուքսը եւ Սիլվեստր Ստալոնեն, ոմանց էլ մերժել է հենց ինքը ռեժիսորը եւ արդյունքում հաղթել է Ռիչարդ Գիրը։ Եվ շատ էլ ճիշտ է եղել, որտեւ դժվար թե այս ֆիլմը այսքան լավը լիներ եւ մենք այն պատկերացնենք այլ դերասանների դերակատարմամբ։ Մանյակը, որը կրում է Ջուլիա Ռոբերտսը ֆիլմի նկարահանումների ժամանակ, արժե $250,000 և զինված անձիկ ամբողջ նկարահանումների ընթացքում գտնվել են նկարահանման հրապարակի մոտակայքում։ Ռիչարդ Գիրը իրականում գիտի դաշնամուր նվագել, և ավելին, հենց նա է իրականում այն ստեղծագործության հեղինակը, որը Գիրը նվագում է ֆիլմում։ Ինտիմ տեսարանների ժամանակ Ջուլիա Ռոբերտսը այնքան էր հուզվում, որ նա ճակատի վրա նկատելի են դառնում երակները։ Այդ ժամանակ ռեժիսոր Մարշալը դերասանների հետ միասին անկողին էր մտնում։ Նաև Գիրը սկսում էին մերսել Ջուլիայի ճակատը այնքան ժամանակ, մինչև որ երակներն անհետանային։ Այն օպերան, որը դիտում են Վիվիանը և Էդվարդը, Տրավիատան է, որը ինքն էլ հենց պատմում է մի սիրո պատմության մասին, որտեղ մարմնավաճառը սիրահարվում է մեծահարուստին։ Սիրելի հեռուստադիտողներ, քանի որ Ռիչարդ Գիրը արդեն իսկ հավաքել է 1 միլիոն և ավելի լայքեր, ուրեմն կնկարահանվի Սիրունիքի շարունակությունը, իսկ մենք սիրով կսպասենք նրա պրեմիերային։ Կհանդիպենք։Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս, մաղթում բարի օր և ժպիտներով լի ուրախ տրամադրություն։ Այս պահին մեր գործընկերն արդեն մեզ հետ է, բարի լույս Գայանե։ Բարի լույս։ Ինչպես ես։ Շատ լավ, մենք ուք ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալություն և ինչից ենք այսօր խոսելու։ Այսօր խոսելու ենք մեր սննդի հիմնական մթերքներից մեկի մասին, իհարկե խոսքը հացի մասին է։ Հացը իր սննդային արժեքով իհարկե ոչ մի մթերքի չի զիջում, գրեթե իր մեջ պարունակում է 6-8% սպիտակուցներ, 1-1.5% ճարպեր և 40-50% ածխաջրեր։ Հիմնականում հնում հացը թխում էին տանտնտեսուհիները և շաբաթական մի անգամ էին որպես կանոն թխում և արդեն կարող ենք հետևություն անել, որ շաբաթվա վերջում արդեն հացը փոքրինչ չորացած էր լինում և դրա համար նրանք անմիջապես մտցնում էին ջեռոցը ուտելուց առաջ, որպեսզի մի քիչ ավելի տաքանա իր նախկին տեսքը հետ բերելու համար։ Իսկ հիմա կարող ենք նաև հիմա մենք մեր հեռուստադիտողին խորհուրդ տալ, որպեսզի 4 հացը կարելի է թաթախել ջրի մեջ կամ կաթի մեջ կարելի է թաթախել կամ նրանց երկուսի խառնուրդի մեջ կարելի է մի փոքր թաթախել և այնուհետև 15 րոպեով մտցնել 60-70% տաքացված ջեռոցը և փոքրինչ կարող է իր համային և որակական հատկանիշները կարողանա հետ բերի։ Կներես Գայանե, ես լավ բան առաջարկեմ, խոսեցինք կարտոֆիլից այսօր և կարտոֆիլի ժարիտ են անում, կարող են դնել վրան հացը 4, այո, և կոլորշու վրա, այո, կոլորշու բան ստացվում։
Կոլորշին նույնպես կարողանում է նախքին դիրքը հացի, այսպես ասած, հետ բերել։ Նաև կարտոֆիլի հետ կապված կարելի է 4 հացի այդ տարայի մեջ դնել կլպած կարտոֆիլ, և կարող է հացը շատ ուշ փչանա և բորբոսնի, պատկերացնում եք։ Կարելի է նաև դրա կարտոֆիլը քաշում է իր մեջ։ Այո, կարտոֆիլը իր մեջ է քաշում։ Այո, այո։ Նաև կարելի է խնձոր դնել։ Իսկ եթե այդ երկուսը չունեք, կարող եք դնել մի փոքր կերակրի աղ հացամանի մեջ, և հացը բավականին երկար ժամանակ կարող է իր թարմությունը պահպանել։ Ես նախընտրում եմ խնձոր։ Ահա, լավ։ Ես նախընտրում եմ կարտոֆիլ։ Այո, մեր տանը հաց համալի մեջ և կլինի խնձոր, և կլինի կարտոֆիլ, ընդ որում տապակած։ Լավ, ես չգիտեմ դուք տանը հացամանի մեջ են ինչ եք դնում, բայց մարդիկ կան, որոնք նաև թխված կաբլիթներ են դնում։ Մենք փողերն ենք գտեղ պահում։ Լավ, իմացանք։ Լավ ինֆորմացիա տվեցի։ Չի կարելի թխված կաբլիթը, որ շատ հաճախ մարդիկ դնում են հացամանի մեջ, հացի հետ միաժամանակ դնել, որովհետև ամբողջ խոնավությունը իր մեջ է քաշում, և այդպիսով հացը շատ արագ չորանում է։ Իսկ եթե մեր թխված կաբլիթը շուտ է չորացել, կարելի է հացը նրա կողքին դնել անմիջապես իր թարմ տեսքը փոքրինչ հետ բերելու համար։ Սա վերաբերում է նաև լավաշին, որտեղ ես գիտեմ, որ նաև հիմա որոշ գյուղերում պահպանված է այդ ավանդույթը, երբ ամեն ամիս այս պարագայում հավաքվում են մի քանի ընտանիք, և որոշում են լավաշ քթել ամբողջ ամսվա համար։ Եվ հետաքրքիր ինչ է, որ նրանք չորացնում են այդ լավաշը թխելուց հետո, և հենց այդպես էլ պահում են, և վերջում ոչ թե տաքացնում են կամ գոլորշու վրա են դնում, այլ ուղակի սառը կամ սենյակային ջերմաստիճանի ջրով ցողում են, և արդեն այդ լավաշը դառնում է օգտագործման համար պիտանի։ Այո, և շատ ուշ է, չէ՞, բորբոսնում։ Կարելի է ասել, եթե իրեն 4 պայմանում պահեն, այսինքն խոնավություն չլինի, համարյա չի էլ փչանում բավականին։ Դե ուրեմն եկեք մի խորհուրդ տամ բորբոսնելու համար։ Եթե մենք շատ հաճախ ենք տաք հաց գնում, և սիրում ենք տաք հաց, և բերում ենք, դնում ենք հացամանի մեջ, այդ դեպքում ամռանը մանավանդ խնդիր է լինում բորբոսնելու։ Դրա համար կարելի է շատ հաճախ հացամանը առնվազն շաբաթը մի անգամ ցողել, կամ ինչ-որ խոնավ լաթով, որը խոնավեցված է քացախով, քացախաջրով, կարելի է սրբել։ Դրա համար մենք կարող ենք բավականին շատ խուսափել հացի բորբոսնումից։ Իսկ սառնարանում դնել հացը, սառնարանում ամռանը, այո, մենք էլ օրինակ լավաշները ամռանը դնում ենք սառնարանում, որպեսզի ուշ բորբոսնի, կարծում եմ, որ շատ էլ են այդպես։ Ես անգամ հանդիպել եմ, երբ սառնարանում դնում են հենց սառցախցիկում, ամբողջությամբ սառեցնում են լավաշը, և օգտագործելու ժամանակ, եթե մենք պիտի հացի նստեինք, ընդամենը 10-15 րոպե առաջ հանեցին, առանց որևէ գործողության, ուղղակի հանեցին, դրեցին սենյակային պայմանում, և ուտելիս ընդամենը մի փոքր սառն էր, բայց և համային ընդամենը ստիպված կերակ։ Ոչ, ստիպված չկերանք, անձամբ ես ուտելիքը ստիպված երբեք չեմ ուտում, շատ համար դա էլ երևի խորհրդանք մեր հեռուստադիտողին, որ եթե այլ տարբերակները հնարավոր չի, իրականում կարելի է սառցախցիկում թողնել լավաշը, և հետո ուղղակի օգտագործել։ Շատ լավ, դա էլ ես իմացա։ Դե ինչ, այսքանը երևի թե այս պահին մեր շատ սիրելի հացի մասին, մենք միշտ տարվելում ենք մեր խոհանոցում հացի առատությամբ։ Իհարկե, նաև մշակույթի մեջ, չէ՞։ Այո, իհարկե, և տաստված, որ հացը երբեք մեր երկրում որևէ սեղանից պակաս չի լինի, այո, թե միշտ հաց ունենք։ Իզուր չի ասված հանապազորյա հաց։ Այո, հանապազորյա հացը թե միշտ բոլորիս տա աստված սիրի բարեկամներ, շնորհակալություն քեզ դարանական գեղեցիկ և համեղ թեմայից խոսելու համար։ Իսկ հիմա երաժշտությունում կդրելուց հետո կվերադառնանք տաղը, որ…
Կրկին վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին բոլորիդ բարելույս ենք մաղթում, ասելով, որ մեր հյուրասրահը արդեն բացել է իր դռները, սեվա խնդրում եմ ներկայացնել։ Այո, եւ սիրելի բարեկամներ, ուզում եմ սիրով ներկայացնել մեր այսօրվա հյուրերին երգիչ երգահան Արտակ Արամյան եւ Մանան Հովակիմյան, ում ընթացքում մենք նաեւ կներկայացնենք գործունեությունը եւ հատկապես ինչու է նա այսօր Արտակի կողքին։ Բարելույս ձեզ։ Նորմալ, շնորհակալություն։ Դուք լավ, շնորհակալություն։ Հրամադրությունը հիասքանչ շատ լավ է։ Եվ սիրելի բարեկամներ, մենք այսօր պիտի խոսենք մի նախագծի մասին, որը շատ շուտով կայանալու է Վանաձորում, երգիչ երգահան Արտակ Արամյանի հեղինակային երգերի տոնական համերգային շոու ծրագրի, սիրելի բարեկամներ, եւ խոսենք այս ծրագրի մասին, ընդհանուր առմամբ ինչպես է ծնվել գաղափարը, ինչպես է ստեղծվել այս նախագիծը եւ ինչ ճանապարհով է անցել մինչեւ վերջնական որոշման հանգելը։ Բավականին երկար ժամանակ պահանջվեց, մենք Արտակի հետ երկար ժամանակ քննարկումներ էինք տանում, թե ինչպես ստեղծենք միջոցառումը, որ ինքը ամեն ինչ ասի, հա։ Երկար ժամանակա Արտակի երգերը ներկայացնում են մեր կողմից բոլորիս շատ սիրված կատարողներ, ու որոշեցինք ավելի մեծ մասշտաբի, հա, տոնական միջոցառումը ստեղծենք, փոքր այնտեղ մենք ճակերտներ ունենք, չբացենք, այդ օրը ցերեկը կլինի, ցերեկույթի ժամանակ կբացենք, թե ինչի ընտրվեց հենց փետրվարի 23-ը, որոշեցինք, որ մենք բոլորս ընկերներով միասին նշենք այդ օրը եւ ներկայացնենք նաեւ Վանաձոր քաղաքում Արտակի ստեղծագործությունները երկիչների կողմից։ Եվ ես նաև ուզում եմ նշել, սիրելի բարեկամներ, որ Մանան Հովակիմյան այս ծրագրի կազմակերպիչն է, հենց սրա մասին է ես սկզբում խոսում, եւ Արտակ ջան, քեզ համար ինչ ճանապարհ է անցել այս նախագիծը։ Նախ ասեմ, որ ծրագիրը ի սկզբանե երկար ժամանակ է քննարկվում է, ասեմ, որ Մանանան եկել է Երևանից, մեր մայրաքաղաքից եկել մի քանի ժամանակ առաջ, երևի մոտ 3 ամիս առաջ, նույնպես Աբովյան քաղաքում կազմակերպվել էր համերգ Մանան Հովակիմյանի կողմից, մեր ճանաչված եւ սիրված երգիչ Խաչիկ Խաչատրյանի հոբելյանական համերգը, որ հանդիսանում է նաեւ իմ ընկերը, ներկայ լինելու իմ համերգին։ Այնտեղ ոնց որ ավելի շատ քննարկվեց այդ մասին, լուր քննարկվեց ավելի, ես կասեի, չխոսեցինք մենք պրոստը, մենք հասկացանք ինչա պետք անել։ Որը առաջ Մանանան զանգեց, առաջարկեց, ես էլ դեմ չեմ, ինչու՞ չէ, եթե Հանրապետությունում բոլոր ճանաչված երգիչների մի մասը կատարում են իմ հեղինակային երգերը, ինչու՞ չէ, այդ օրը կգան անձամբ ներկա կլինեն Վանաձոր քաղաքում եւ կներկայացնեն իմ քաղաքում ինձ։ Շատ լավ։ Եվ նաեւ այս պահին ինձ մոտ կա նաև ամբողջական պատկերը, կարելի ասել, միջոցառման ովքեր են լինելու։ Սա իհարկե հեռուստադիտողին տեսանելի չէ, կխնդրեմ տեսանելի կլինի հիմա, ներկայացնեք հատկապես ովքեր են լինելու այն սիրված հայտնի կատարողները, որ նշեցիք ձեր խոսքում, ովքեր են հատկապես։ Հատկապես ասեմ ովքեր են լինելու, նախ սկսենք հանդիսավարներից, մեր շատ սիրված եւ ճանաչված Գոր Մարտիրոսյանն է հանդիսավարը, նույն ինքը Ջամշոյանը, Նարինե Ոսկանյանը, նույն ինքը Պաուզանոն, ովքեր եւս հանդիսանում են իմ լավագույն ընկերները։ Երկիչների մասով կասեմ, մեր համակարգացի շատ սիրված երկչուհի Հասմիկ Թորոսյան, ժողովի երկիչ նախագծից, մենք բոլորս ճանաչում ենք նրան։ Մեր քաղաքից համակարգացի կլինի նաեւ Արմենչոն, ելի մեր շատ սիրելի երկիչը, մեր ընկերը։ Մայրաքաղաքից կլինեն Արսենա Հայրապետյան, կլինի Սերգեյ Կարինյանը, մեր հարգարժան Կուսան Հայկազունը կլինի, Արմեն Ղազարյանը, մեր էլի ճանաչված սիրված երգիչ կլինի, Կոլյուն Կարապետյանը, նույն ինքը Կոլոն կլինի, մեր Գառնիկ Գևորգյանը, էլի կրկին ժող երգիչ նախագծից կլինի, Հայկարամ Գրիգորյանը, Հարևան Գյումրի քաղաքից, եւ կլինի մեր բոլորի կողմից էլի սիրված եւ ճանաչված երգիչ Գագիկ Համբարձումյանը, որը ավելի շատ կատարում է Կովկասյան շանսոն ոճով։ Իսկ պրոյեկտի արդեն կազմակերպելու ընթացքում ինչ խնդիրների հանդիպեցիք,
Ինչ խնդիր եկան առաջ խնդիրներ։ Թե չէ եղել խնդիրներ։ Ինչ օրս չի եղել։ Իսկ որտեղ է կազմակերպվում համերգը, որտեղ է լինելու։ Համերգը կլինի Էլինորից Վանաձոր քաղաքի Շարլ Լազնաուրի անվան մշակույթի պալատում։ Այնտեղ մինչ համերգը, հա, մենք գեղեցիկ բացում ենք նախատեսել, հանդիսատեսնել արդեն մուտքի ժամանակ կտեսնի այդ ամեն ինչը, դա էլ անակնկալ է լինելու, որ տարբերվի մնացած միջոցառումներից, եւ մնացածը արդեն սրահում։ Այսինքն այստեղ նշված է փետրվարի 23-ին ժամը 14:00-ին։ Սա այն ժամն է, երբ արդեն կարող են գալ եւ անակնկալ լինեն ականատես լինել, թե պետք է մի փոքր շուտ գան, որպեսզի նաեւ ներկա լինեն այդ արարողությանը։ Լավ ճանաչելով մեր Վանաձորի հանդիսատեսին, ոչ սատնից դուրս գալու ժամը չէ, սա այն ժամն է, որ արդեն պետք է լինեն սրահում։ Ժամը 14:00 սկսի միջոցառումը, մինչ այդ հաճելի կլինի, որ մի 15 րոպե շուտ կան գեղեցիկ բացում է սպասվում մուտքը արտիստների, շատ գեղեցիկ է մտածված։ Շատ լավ, եւ քանի որ արդեն նախագիծը կա, հետաքրքիր է սրա շարունակականության մասով ինչ եք մտածում։ Հնարավոր է արջևում այն նաեւ բացի իր աշխարհագրությունը Հայաստանի տարածքում եւ չսահմանափակվի միայն Վանաձորը։ Ասեմ, շատ կներ իմ անանա Հովակիմյանը, այս միջոցառումն էլ Հայաստանի սահմաններից դուրս անակնկալներ ունի, որովհետև այստեղ ներկայացվում է իմ երկերի շատ փոքրիկ մասը, հասկանալի պատճառներով մեկ օրում եւ մեկ համերգային նախագծում հնարավոր չէ այդքան երկիր զետեղել եւ այդքան երկ կլինեն անակնկալներ։ Իմ երկերը շատ հայտնի երկիչներ կատարել են, որոնք ներկա չեն ելնելու, սկսեմ նրանից, Հայկ Ղևոնդյանը, Սպիտակցի Հայկոն նույն ինքը, հիմա գտնվում է Միացյալ Նահանգներում, նա կլինի մյուս ամիս Հայաստանում, եւ ելի կան Արկադի Կդումիկյան, որ ապրում է Մոսկվայի սրտում, բայց այնտեղից իրենց ողջույնները եւ ամեն ինչը հանդիսատեսը կտեսնի այդ ամենը, շատ չմաղանանք։ Իսկ ընդհանուր համերգի ինչի վրա է կառուցված, միայն երգերի, թե լինելու են նաեւ այլ բարային կամ ինչ-որ հետաքրքիր շոու ծրագիր։ Կպատասխանի Մանանը։ Հիմնականում կլինեն կատարումները, իսկ ընթացքում տեսնենք արդեն մեր հաղորդավարները, հանդիսավարները ինչ կմատուցեն, քանի որ իրենք նաեւ հանդիսանում են հենց հումորի հետ կապված։ Շատ լավ։ Եվ միջոցառման ընթացքում հանդիսատեսը հնարավորություն կունենա ընդհանուր առմամբ ծանոթանալու Արտակ Արամյանի ստեղծագործական ճանապարհին։ Ի վերջո այն փաստը, որ այսօր բավականին հայտնի երգիչներ կատարում են ձեր ստեղծագործությունները, ի վերջո դա որոշակի աշխատանքի, որոշակի ճանապարհ անցնելու արդյունք է, եւ հետաքրքիր հնարավորություն կունենա հանդիսատես ավելի բաց փակագծերով ծանոթանալ Արտակ Արամյանի սկսված ստեղծագործական ճանապարհին եւ ի վերջո այս պահի համար գոնե այն հանգրվանը, որը ներկայացվելու է։ Իմ գարցիքով Վանաձորի հանդիսատեսի համար այդքան էլ գաղտնիք չի իմ ստեղծագործական անցած ճանապարհը, որովհետև ինչպես ասում էին մեր պապերը, երկու ավտոբուս ժողովուրդ ենք մեր քաղաքում, մեկս մեկից լավ ճանաչում ենք, բնականաբար փակագծեր կբացվի որոշակի ստեղծագործական առումով, բնականաբար ժամանակը չի բավարարի այն ամենի մեջով, ինչով որ ես անցել եմ ներկայացվի, համառոտ կերպով կներկայացվի, ինչ-որ ճակերտներ անպայման կբացվեն, եւ մեկ անգամ եւս ասեմ, ովքեր նշված են, որ պիտի լինեն, միանշանակ բոլորը լինելու են։ Մենք կասկածներ շատ կային, ասենք դե հասկանում եք, ձմեր մարդիկ հարաբերությունում չեն, ճշտվել են բոլոր այն անուններով, ովքեր պիտի ներկա լինեն, նոր զետեղվել են այս պլակատի վրա։ Իսկ ձեր հեղինակային երգերը ինչպես են ձեռք բերում հենց տվյալ երգիչները? Շատ կարճ ճանապարով զանգում են ինձ, երգն ասում են, ես տալիս եմ իրենց երգերը։ Կարելի ասել պատվիրում են, դուք գրում եք, տալիս։ Հիմնականում պատվիրում են, ես մի անգամ, եւս մեկ անգամ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ֆորտունա հեռուստաընկերության ողջ ազնակազմին, տնօրենի գլխավորությամբ, որովհետեւ այնպես է ստացվել, որ վերջի 2-3 տարում իմ հետ կատարվող ամեն ինչ լուսաբանվում է հենց
առաջինը Ֆորտունա հերոստանգերության եթերից, որի համար ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում միշտ աջակցելու համար։ Ես բազում անգամ շեշտել եմ հենց ձեր տաղավարից, որ իմ հեղինակային երկերի հետ կապված, այնպես է ստացվել, որ հիմա չեմ նստում ուղակի գրում, այսինք այդքան ազատ ժամանակ չի լինում, հիմնականում պատվերներն եմ գրում, ասում են ինչ են ուզում, ես էլ փորձում եմ անել այն, ինչ երկիշն է ուզում, ինչ այսօր շուկան է պահանջում։ Շատ լավ, եւ քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, կխնդրեինք նաեւ ձեր խոսքը, ձեր ողջույնը մեր հեռուստադիտողներին եւ նաեւ այն մարդկանց, ովքեր այդ օրը լինելու են դալիճում, խնդրեմ։ Ես ասեմ, մանանակը եզրափակի, եթերի ավարտից առաջ կտեսնեք այդ իմ ստեղծագործություններից մեկը, տեսահոլովակի տեսքով արդեն, որը նկարվել է Արմեն Ղազարյանի կողմից, երկի վերնագիրն է Սերգե Կանչեմ ես, հիանալի հրաշալի երկ իմ կարծիքով ստացված տեսահոլովակ, որի համար շնորհակալություն եմ հայտնում թե իրեն աջակցողներին եւ ողջ ստեղծագործական խմբին, եւ հանդիսատեսին կմաղթեմ, որ ուղղակի այդ օրը մենք խոստանում ենք, որ իրենք առօրյայից հաստատ կկտրվեն երկու ժամով։ Արտակը գրեթե ամեն ինչ ասեց, ես նորից նույնպես ավելացնեմ, հա, մենք սպասում ենք բոլորին փետրվարի 23-ին ժամը 14-ին, միայն մեկ խնդրանք, որպեսզի մենք ժամանակին կարողանանք սկսենք, ոչ մի խոչընդոտներ չլինի, բոլորը լինեն ճիշտ ժամանակին այնտեղ եւ բոլորին բարձր տրամադրություն։ Մենք սիրով սպասում ենք։ Շատ լավ, շնորհակալություն, եւ վերջում եւս մեկ այսպես տեխնիկական հարց կարծում եմ հանդիսատեսի համար, տոմսերը որտեղից կարող են ձեռք բերել։ Տոմսերը կարող են ձեռք բերել Շարլազդաուրի մշակույթի պալատից, այնտեղից կարող են ձեռք բերել, իսկ կոլեկտիվ հայտերի համար հեռախոսահամարներ կան։ Ահա, ազդագրերի վրա արդեն ամեն ինչ կապված է։ Հետսիելի բարեկամներ, եվս մեկ անգամ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերն են երգիչ երգահան Արտակ Արամյանը եւ Արտակ Արամյանի հեղինակային երգերի տոնական համերգային ծրագրի կազմակերպիչ Մանան Հովակիմյանը։ Շնորհակալություն ձեզ մեր հրավերն ընդունելու համար, մաղթում ենք, որ համերգը իսկապես լինի շատ սահուն կերպով եւ որևէ թե տեխնիկական թե այլ խոչընդոտների չհանդիպեք այս նախագծի վերջնական ավարտին հասնելու համար։ Շնորհակալություն։ Իսկ հիմա մնացեք մեզ հետ, քանի որ արդեն նշվեց, որ լսելու ենք Արտակ Արամյանի երգերից որևէ մեկը, եւ կվերադառնանք տաղավար։ Այո, մնացեք մեզ հետ, սիրելի բարեկամներ։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, խոսում ենք օղուց, այսօր մեզ մոտ ըմպելիքների օրը, իսկ հիմա խոսելու ենք սևակի շատ սիրած գազավորված հյութերի մասին, որոնք շատ վատ են ազդում մեր օրգանիզմի վրա։ Ինչևէ, այնուամենայնիվ ես կարծում եմ, եթե որևէ բան հաճույքով ես խմում, ախորժակով ես ուտում, այն երբեք չի կարող վատ ազդեցություն ունենալ օրգանիզմի վրա։ Բայց այնուամենայնիվ կա այսպիսի տարածված կարծիք, որ գազավորված ըմպելիքները շատ լուրջ վնաս են հասցնում առողջությանը, եւ սա իրականում ճիշտ է թե ոչ, տարբեր կարծիքներ կան։ Այնուամենայնիվ գազավորված ըմպելիք արտադրողները հայտարարում են, որ սա ընդամենը հակագովազդ է իրենց դեմ, որպեսզի չկարողանան սպառել իրենց ապրանքը եւ ավելի շատ բնական հյութերին մարդիկ նախապատմություն տան։ Այնուամենայնիվ խմել թե չխմելը թողնված է ցանկացած սպառողի ընտրությանը, բայց մենք այսօր կներկայացնենք մի քանի փաստեր, թե հատկապես ինչ է կատարվում այն ժամանակ, երբ դուք խմում եք գազավորված ըմպելիքը, ըստ ժամանակագրության մենք փորձենք ներկայացնել, թե ինչ է կատարվում ձեր օրգանիզմում։ Օրինակ, ըմպելուց 10 րոպե հետո շաքարը, որը պարունակում է գազավորված ըմպելիքի մեկ բաժակում, կարող է օրգանիզմում առաջացնել պատերազմ։ Բացի դրանից օրթոֆոսֆորական թթուն վատ է ազդում ստամոքսի վրա եւ ուժգնացնում է շաքարի ազդեցությունը։ Սա ընդհանրապես 10 րոպեվա ընթացքում այսքանն է տեղի ունենում։ Տեսնենք թե 20 րոպե հետո արդեն արյան մեջ տեղի ունենում ինսուլինի կտրուկ բարձրացում։
իսկ 40 րոպե հետո կոֆեինը ամբողջությամբ ներծծվում է մեր արյան մեջ, աչքերը բբերը լայնանում են, բարձրանում է արյան ճնշումը, մեծանում է արյան հոսքը, արգելափակվում է ադենոզինային ռեցեպտորները, այսպիսով կանխելով քնոտությունը։ Այնուամենայնիվ պետք չէ այդպես վատ տրամադրվել, ես իհարկե չեմ հրաժարվելու գազարոված ըմպելիքներ խմելուց, որովհետև նրանք ինչ շատ հաճելի են։ Մենք այս թեման դեռ կշարունակենք, բայց քանի որ մենք շատ վնասակար բաներից խոսեցինք, սիրելի բարեկամներ, քանի որ մենք կարճատև դադար կտանք եւ դրանից հետո կվերադառնանք և կտեսնենք, թե ինչ հասկանանք, թե ինչ է կատարվում քո օրգանիզմում, քանի որ մենք տնից դուրս գալուց 20 րոպե առաջ դու խմեցիր գազավորված ըմպելիք, չասենք թե ինչ եւ եկար այստեղ, այսինքն քո աչքի բբերը լայնացել է։ Ես շատ լավ եմ զգում, ուղղակի հիանալի եմ ինձ զգում, ինձ հետ ոչինչ չի կատարվում, խմեք ախորժակով, ոչինչ չի լինի, կարճատև դադար, հումորային վեց կադր եւ կվերադառնանք տաղավար, ժպտացեք այս տխուր ինֆորմացիայից հետո եւ կվերադառնանք տաղավար։ Վերադարձանք տաղավար, սիրելիներս, եւ մեզ մոտ արդեն տատիկի դեղատոմսն է։ Տատիկը մեզ համար ինչ է պատրաստել, պատրաստել է թարմ նյութերի, ես չի հրաժարվի, եթե տատիկը առավոտյան շուտ մեզ համար կարկանդակներ պատրաստած լիներ եւ մենք համտեսեինք։ Մենք քիչ առաջ խոսում էինք վնասակար ազդեցություններից գազավորված ըմպելիքների, բայց մի փոքր դատար տանք եւ խոսենք ավելի առողջարար բաներից, այն բաներից, որոնք մեզ ավելի շատ առողջություն են պարգևում, եւ հատկապես ժողովրդական բժշկությունն արյան շրջանառության խանգարման դեպքում ինչեր է առաջարկում։ Հենց արյան շրջանառության խանգարման պատճառով է, հարգելի բարեկամներ, որ առաջանում են այնպիսի հիվանդությունները, ինչպիսիք են երակային լայնացումը, թրոմբոֆլեբիտը եւ ստորին վերջույթների աթերոսկլերոզը։ Բոլորիս էլ հայտնի է, որ հում բանջարեղենի եւ մրգերի հյութերը պարունակում են մեծ քանակությամբ վիտամիններ, որոնք նպաստում են մեր օրգանիզմից տոքսիդների հեռացմանը։ Այո, օրինակ, եթե կաղամբի հյութ խմելիս հիվանդի մոտ առկա է փոր լուծություն, ապա այս պարագայում նրան ավելի շատ առաջարկում են ընդունել գազարի հյութ ստամոքսի եւ աղիները մաքրելու համար, եւ որպես կանոն այդ հյութն ընդունում են առաջին եւ երկրորդ կարգի երակների լայնացում ունեցողները, եւ կարգը հետեւյալն է, չափաբաժինը այն ընդունում են օրը 200 միլիգրամ ուտելուց ընդամենը 30 րոպե առաջ։ Իսկ բոլորիս հայտնի բազուկի հյութը լավեցնում է արյան բաղադրությունը։ Այս հյութը համարվում է արյան շրջանառության խանգարման պայմանավորված ոտքերի ցավի պրոֆիլակտիկ միջոց։ Այս դեպքում բազուկի հյութը ընդունվում է մաղադանոսի հետ 3:1 հարաբերությամբ։ Եվ իհարկե արյան շրջանառության հետ կապված ոտքերի ցավի դեպքում լայն կիրառում ունի ոչ մեղրը, և ընդ որում ոչ միայն սննդի տեսքով, հարգելի բարեկամներ, մեկ ճաշի գդալ կալենդուլայի ծաղիկները լցնել մեկ բաժակ եռացող ջրի մեջ և թրմել 20 րոպե, այնուհետև քամել, խառնել մեկ ճաշի գդալ մեղր և ընդունել 2 ճաշի գդալից օրը 3 անգամ ուտելուց 40 րոպե առաջ։ Եվ իհարկե նման հիվանդության դեպքում պետք է կարգավորել մեր սննդակարգը, սահմանափակել շաքարը, կենդանական յուղերը, ճարպերի եւ նման մթերքների օգտագործումը, քանի որ այն նպաստում են ավելի վատացմանը։ Խնձորը, ծովաբողկը, սխտորը, ծովակաղամբը, մասուրի հյութը մաքրում են անոթները աթերոսկլերոտիկ վահանակներից։ Թրոմբոֆլեբիտի դեպքում մեկ ճաշի գդալ ալոյի աղացած տերևը խառնեն մեկ ճաշի գդալ հալած մեղրի հետ, և ստացված խառնուրդը հավասար շերտերով դնել թանզիֆի վրա և դնել ցավացող հատվածին, այդպես պահելով 10 րոպե։ Այս պրոցեդուրան պետք է կատարել օրական 1 անգամ, ընդամենը 10 օր շարունակ։ Նման հիվանդությանը նաև օգնում է ոտքով քայլելը, շատ օգտակար է նաև լողը և հեծանվա սպորտը։ Այսպիսի մի անեկդոտ էլ կա, չէ՞, որ գնում են բժշկի մոտ թոշակառուները և հարցնում է, թե ինչքան ես թոշակ ստանում, որինը շատ է, ասում է սա, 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 իսկ որինը քիչ է, ասում է մաքուրոտ, մաքուրոտ, մաքուրոտ։
Այո, այն ամենայնի մաքուր օդը եւ առասարակ առողջ ապրելակերպ անկախ տարիքից, առավոտյան ուղակի զբոսանքը պարտադիր չէ վազել կամ հատուկ ինչ-որ վարժություններ անել, ուղղակի կարելի է զբոսնել առավոտյան մաքուր օդին, դա էլ բավականին մեծ կազդուրիչ շարժություն է ունենում օրգանիզմի համար։ Ինչու է այս պահին այսքան է սիրելի բարեկամներ, տատիկի դեղատոմսը այսքանով ավարտում ենք և կրկին վերադառնում ենք արդեն վնասակար երևույթներին, մենք կարճատև դաթայից հետո կվերադառնանք և կշարունակենք խոսել գազավորված ըմպելիքների մասին, ըմպելիքների իբր թե վնասակար հատկությունների մասին։ Մնացեք մեզ հետ։ Վերադառնալով մեր ընթացքին շարունակում ենք կրկին մեզ հոգեհարազատ թեման, գազավորված ըմպելիքների թեման և այսպես ցավալի է, բայց շարունակենք, արդեն պատկերացրեք, արդեն 45 րոպե մենք խմել ենք այդ գազավորված ըմպելիքը և ինչ է կատարվում մեր օրգանիզմում։ Բարձանում է դոֆամինի մակարդակը, որը խթանում է ուղեղի հաճույքի համար պատասխանատու կենտրոնը և առաջ է գալիս ռեակցիա, որը նման է հերոինի առաջացրած ռեակցիային։ Իսկ արդեն մեկ ժամ հետո օրթոֆոսֆորական թթուն արեստամոքսային համակարգում արգելափակում է կալիումը, կալցիումը և ցինկը, իսկ դա ծանրաբեռնում է նյութափոխանակությունը։ Կալիումը, կալիումի ավելցուկը դուրս է գալիս մեզի հետ։ Եվ արդեն մեկ ժամ և ավելի հետո բեմ է բարձրանում ըմպելիքի միզամուղ էֆեկտը, օգտագործում օրգանիզմից ներեցեք դուրս է մղվում կալցիումը, ցինկը, մագնեզիումը, որոնք համարվում են ոսկորային հյուսվածքների կարևոր բաղադրիչներից մեկը, և այս ընթացքում մարդը դառնում է դյուրագրգիր, այսինքն ովինչ ասի, ուղղակի ճարցուփշուր կանի ամեն ինչ, և սա ամենավատ երևի հատվածն է, օրգանիզմի դուրս է մղվում բավականի մեծ քանակությամբ ջուր, բայց մեր խմած գազավորված ըմպելիքները իրենք արդեն իսկ ջուր են, այնպես որ խնդիր չկա, խմեք։ Եթե լսենք շատ բժիշկների, չնայած ինքներս էլ դա գիտակցում ենք, որ օրվա ընթացքում մեր օգտագործած ընդամթերքը շատ կան սննդամթերքներ, որոնք բավականին վատ են ազդում մեր օրգանիզմի վրա, սակայն ընդամենը պետք է ամեն ինչ օգտագործել չափավոր, եթե անգամ գազավորված խմիչքը մենք օգտագործենք չափավոր, այն հաստատ չի հասցնի վատ ազդել մեր օրգանիզմի վրա, անգամ կարտոֆիլը, երևի թե շաբաթը գանե մեկ անգամ մենք բոլորս օգտագործում ենք կարտոֆիլ, այն նույնպես վատ ազդեցություն է ունենում շատ օգտագործելու դեպքում, ասում են, որ շատ հարկավոր է այն մարդկանց, ովքեր շաբաթ ընդամենը մեկ անգամ են կարտոֆիլ օգտագործում, ինչ արած, ես տիպված օրական, եթե գոնե մեկ անգամ եմ օգտագործում, արդեն երջանկություն է ինձ համար։ Ինչ որ բողոքներ, դիմումներ, ես բողոքներս ներկայացնում եմ բացահայտ։ Ինչո՞ւ է, սիրելի բարեկամներ, այս փորձենք հումորային տրամադրությամբ ավարտել մեր այսօրվա եթերը և իհարկե ձեզ մաղթել առողջություն, առողջ եղեկո, առողջ մարմինը կարող է մարսել ամեն ինչ, անկախ նրանից դա թե դրա մեջ ինչքան քիմիակա, կարևոր առողջ լինեք, ախորժակով և բարձր տրամադրությամբ ընդունեք սնունդը և հավատացեք, քարից փափուկ ամեն ինչ էլ կմարսի օրգանիզմը։ Ոչ, Սևակ, պետք է հիշել, որ ամեն ինչ պետք է օգտագործի չափավոր, օգտագործվի չափավոր և առհասարակ պետք է լինել չափավոր ամեն ինչի մեջ, թե շփման մեջ, թե սննդի մեջ և ամեն ինչի մեջ։ Մնացեք… Այո, այսքանով ավարտենք Ասիայի Խրատանի հաղորդաշարը, սիրելի բարեկամներ, նա մեզ ուղղակի խրատներ է տալիս։ Ինչևէ, առողջ եղեք, մնացեք հաղորդությամբ, կհանդիպենք։ Հաջողություն ձեզ։